Իրանչափահաս երեխային ծեծած ու նվաստացրած 34-ամյա Աննա Արևշատյանը ձերբակալվել է։ Վաղարավոտից համացանցում տեսանյութ էր տարածվել, որում երևում էր, թե ինչպես է կինը բռնության ենթարկում անչափահաս աղջկան, մյուս երեխաներին ներգրավում, որպեսզի նվաստացնեն դստերն ու այդ ամենը տեսանկարահանում։ Քնչական կոմիտեի տեղեկացմամբ դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ 4 հոդվածներով։ Առանձին դաժանության ֆիզիկական ուժեղ ցավ ու հոգեկան տառապանք պատճառելու, սեքսուալ բնույթի բռնի գործողության, պորնոգրաֆական նյութեր տարածելու, երեխային պորնոգրաֆական բնույթի նյութեր տարածելու հետ կապված գործողություններ կատարելուն ներգրավելու հատկանիշներով։ 34-ամյա կինը ծնունդով Գավառից է, 5 անչափահասի մայր։ Ընտանիքը Գավառ է տեղափոխվել 2019 թվականի ընթացքում, տեղափոխվելուց հետո մեր համանքապետարանի համապատասխան մասնագետները, սոցիալական աշխատողները պարբերաբար այցելություններ են կատարել և նաև պարբերաբար ընտանիքին տրամադրվել են աջակցություններ, մասնավորապես ծնունդ, հիգենայի պարագաներ, պարբերաբար տնայցերի ժամանակ նաև մեր սոցիալական աշխատողը արձանագրել է, որ բավականին ուշադիր է մայրը։ Աննա Արևշատյանի ամուսինը Թաթուլ Մադոյանը կալանավորված է 2022 թվականից, մեղադրվում է իր երեխայի նկատմամբ սեքսուալ բնույթի բռնի գործողություններ կատարելու համար։ Այս գործի վերաբերյալ տվյալները սահմանափակ են, դատաքննությունը դեռ շարունակվում է։ Ըստ համայնքապետի տեղակալի, այդ դեպքից հետո թե կնոջ, թե երեխաների հետ հոգեբաններ են աշխատել։ Դեպքից հետո արդեն զուգադիպել է այն հատվածին, որ իրենք տեղափոխվել են նաև Երևան, այդ ընթացքում նաև հոֆում են գրանցվել երեխաները, այսինքն նաև համապատասխան մասնագետները փորձել են աշխատանք տանել երեխաների հետ, հոգեբաններ են աշխատել, նաև այստեղ են հոգեբաններ աշխատել։ 2017-ին մեղադրյալի կարգավիճակի ունեցել նաև կինը, կալանավորվել սուտ մատնության համար, դատապարտվել 3 տարվա ազատազրկման, սակայն պատիժը պայմանականորեն չի կիրառվել և նշանակվել է փորձաշրջան 1 տարի ժամկետով։ Դատանը որպես մեղմացուցիչ հանգամանք էր համարել, որ նրա խնամքին են անչափահաս երեխաներ։ 5 երեխաներից 3-ը մինչև ուսումնական տարվա ավարտը սովորել են Գավառի Իսահակյանի անվան համար 4 հիմնական դպրոցում։ Մոր կողմից բռնության ենթարկված անչափահաս աղջնակի դասխեքն է, նայել է տեսանյութն ու ցնցվել։ Ասում են, նախորդ ամիս է տեսել թե մորը, թե երեխային, երբ դասարանով էքսկուրսիա են գնացել։ Ծանոթեն չորուր դասարանից, դասխեքություն եմ արել արդեն 2-րդ տարինա, 4-րդը պարապել եմ, 5-6 դասխեք եմ եղել։ Ես երբևից է մատան չեմ նկատել ոնց երեխայից, ոնց էլ իրա մամայից, օրը չգիտեմ, չեմ ճանաչում, բայց մայրը պատրաստ, միշտ ասենք ինչ եղել է, առաջինը ինքը դպրոցում երեխայի կողքին, հեռախոսով միշտ կապին հետ եղել է, որ 5 րոպե լուսացել է, զանգել է։ Դասխեկանուշ Մխիկյանը նշում է, աղջիկը երբեք չի ասել, որ բռնության է ենթարկվել։ Բռնության հետքեր, չեմ նկատել, ես այսօր ժամը առավոտին այդ բաները, որ ես տեսել եմ, ես ապշած եմ Աննայի վրեն, դաժե որ իրանք տեղափոխվել էին Երևան, մայրը զանգեց, ասեմ ինձ Մխիկյանի, որ գալիս եք էքսկուրսիա, ես խնդրում եմ եղել թող հետ չմնա, որ բաժանվում ենք իրարից։ Շուշան Պապոյանն էլ հոր կողմից բռնության ենթարկված երեխային է դասավանդել։ Հոր հետ կապված դեպքը որտեղի ունեցավ, այս երեխային տարան Երևան հոգեբանական կենտրոն, ուրեմն ոչ մի արտառոցման դասարանում չի եղել, մենք ճանապարհել ենք շատ լավ, ընդունել ենք շատ լավ, դե հիմա ինչ անել այդ երեխան։ Դեպքից հետո սակայն բողոքել են աշակերտների ծնողները, պահանջել հեռացնել երեխային դպրոցից։ Հրավիրեցինք ավելի ճիշտ բոլոր ծնողներին, կանխվեց այս, ոնց ասեմ, ալիք է սա, տնորենի հետ լավ հետաքրքիր ժողով անցկացվեց, այստեղ ներկային նախարարության ներկայացուցիչները, այստեղ մեր Կարիտասի գրասենյակի հոգեբաններ, մի լիքը ուսուցիչներով և ծնողների մասնակցությամբ այնքան հասկանալի բացատրվեց, որ ինչ անի երեխան, և ընդամենը նա երեխա է։ Պապոյանն ասաց, այս տարի պետք է ընտանիքի 4-րդ զավակն էլ հաճախեր դպրոց, բայց մայիսի վերջին մայրը երեխաների գործերը վերցրել է այս դպրոցից։ Ասեց, ես գնում եմ Երևան, ընտանիքս տեղափոխում եմ Երևան,
ընդեղ աշխատանք կա, ստաբիլ, խանութում պետք է աշխատեմ, եւ ինձ թվում է, ընդեղ ավելի լավ կլինի, այս միջավայրից հեռանամ ես, որովհետեւ ես հիմա ոնց որ ես ճիշտ եմ, արդիկ ոչ մի բան չեն ասում, բայց ես այս ճանչմանը չեմ դիմում, սա եղել է մեր վերջին խոսակցությունը, երբ ինքը գործերը հանում էր, դա երբ էր, մայիսի վերջում. Ընտանիքը Գավառում պարբերաբար նաև փոխել է բնակության հասցեն, նոր վայրում հաշվարվել, որ սոցիալական աջակցություն ստանան։ Ըստ ոստիկանության բռնության ենթարկված աղջկա դեպքը տեղի է ունեցել Գավառում։ Հենց այս բնակարանում է ընտանիքը վարձով ապրել, մինչև Երևան տեղափոխվելը։ Հարևանները կամ հրաժարվում էին խոսել, կամ էլ նշում էին տեղյակ չեն։ Ծեծի ձայներ չեն լսել անգամ մի քանի մետր հեռավորության վրա ապրողները։ Ես չեմ լսած։ Էդի պետք է իրանց դուրներ բացեն, մի հատ դուրներ բացեն, որ լսեն։ Բայց մարդիկ դուրս փակում են, ուրիշ տան մի քանի Հարցին, թե արդյոք կարձագանքին, եթե բռնության ձայներ լսեին, հարևանը բացասական պատասխան տվեց։ Մյուս հարևանն էլ այսպես արձագանքեց։ Մեկ այլ հարևան էլ նշեց. Մենք ընդհանրապես նման ազնվության հետ քուչ են շփում չենք ունեցել։ Ճիշտ է, ինքը այդ բնակարանը մա բնակվի, բայց բացարձակ մենք իրար հետ շփում չենք ունեցել։ Հա, տեսեր ենք, ինչ է, գնաց է, եկել, բայց մենք իրար հետ չենք շփվել։ Այդքան բնակարան ասեմ։ Հինգանչափազ երեխաներն այժմ իրավապահների զսկողության ներքո են։ Նրանք ըստ ամենայնի շուտով կտեղափոխվեն Հայ օգնության ֆոնդ։ Տաթև Խաչատրյան, Արման Թովմասյան, Լուրեր։